Լագոդախիս ռայոնի Սոֆլ Կարթուբանշի ումծեղ մողղծեղ սոցիալուրի դախմարեբա նաչուկարի մացիվրիս գամա մողղսնես։ Դեկլարացիաշի շետանլի էգրեց ադաբուլ թանամադրով է մացիվրիս գամա շոմիս ունարով մաճ Եգրեց ոդեբուլի թանամետրով է մացիվարի ումծեղ մոխուցեպիս ոջախիստպիս որմոստա թոտխմետ լարիանի սոցիալուրի դախմարեպի շեցղոտիս էրթադերթի միզեզի աղմջնդա։ Լագոդեխիս մունիցիպալիտետի Սոֆլ Կարթուբանշի Հոտա արգանը տարդա, այի համոզես տատերես ռոգոց թանամետրով է մացիվարի։ Մաճարաշույլ էպիս ոջախշի օրի, ոտխմոց էլս միղծ է ուլից էուրիա, օրիվ եմ ձիմի ավոտմ ոպիտե շրոմիսու ունարովա։ Մատի էրթադերթի շեմ ուսավալի պենսի արոմելից խշիր շեմ խեղաշից ամլեպես Կարթուբանշի ամբոբենրով մաճարաշույլ էպիս մսկավսած Սոֆլշի կաճիրու է բուլի ոջախի բեորիա, թումցա ումզի մեսի պիրոբ էպիս մի ուխեդաված սոցիալով, դախմարեպած վերցերթի մատգանի վերիղեպս։ Շեզլ է բուլ է բիարիան դա, իղեպ են իսին դա, մարդլած ռավից եպա, իմաց թու է կութունից, ամգաչիրու է բուլեպս ռատուարուն է կութնոտես ես տախմարեմա։ Մաճարաշվիլ է շեսախեպ կոմենտ արիկ ախետիս ռեգիոնալուր սոցիալուր սաագենտոս թխովետ, թումցա սաագենտոս խեմ